Հենց այս խառը գործերը ավարտես, գնալու եմ պապայիդ հետ խոսեմ, հարսանիքի օրը որոշենք։ Դավիթ։ Ինչ։ Էլ դպրոցական երեխա չես, որ ասես շուտ ա։ Ինստիտուտդ ավարտել ես, չես կարա ասես, որ դեռ սովորում ես, էս կողմ, էն կողմ։ Ես մի պատճառ կգտնեմ։ Այդ օրը Արտակը ինչ-որ ձայնագրության մասին էր խոսում։ Հավանաբար ձայնագրել ա իրանց խոսակցությունը։ Եթե Արտակի հեռախոսը ձեր մոտ ա, խնդրում եմ փորձեք պարզել այդ ինչ ձայնագրություն ա։ Լավ։ Լավ։ Շնորհակալություն այդ կարևոր տեղեկության համար։ Քո բնավորությունը լավ իմանալով, ես քո այս հանգստությունը չեմ հասկանում, Ռաֆ։ Չեմ հասկանում։ Ինչ ա եղել։ Ինչ էիր ուզում բա։ Որ գնայ այդ Դավիթի գլուխը ջարդեի, հա։ Հանգիստ եղի, էդ էլ կլինի։ Կարող եմ իմանալ ինձ ինչի համար եք բաժին բերել։ Արտակ անունը քեզ ինչ-որ բան հուշում ա։ Հա, ծանոթ անուն ա։ Հետո ինչ։ Հետո այն, որ Արտակի հեռախոսի մեջից քո և իր խոսակցության ձայնագրությունն ենք լսել, որտեղ դու սպառնում ես Արտակին։ Այսքանից հետո ես իրավունք ունեմ կասկածելու քեզ Արտակի սպանության մեջ։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։